Ապրիլի 6-ին Վիրահայ համայնքի բոլոր կազմակերպությունների ներկայացուցիչներ եւ սովորական քաղաքացիները միով բանիվ հավաքվել էին Թբիլիսիի Սուրբ Էջմիածին եկեղեցում ներկա գտնվելու Սիրիայի Քեսապ ավանի բնակիչների աջակցությանը նվիրված պատարագին եւ մասնակցելու ՄԱԿ-ի գրասենյակի եւ Թուրքիայի դեսպանության մոտ կազմակերպած խաղաղ ակցիային։ Մանրամասների մասին մեր սյուժեում։ Մարտի 21-ին Սիրիայի տարածքում գտնվող հայաբնակ Քեսապ ավանը ենթարկվեց ամնակից Թուրքիայից ներթափանցած հարյուրավոր ահաբեկիչների հարձակումներին։ Տարածաշրջանի հայ բնակիչները մոտ 600 օջախ սպանդի սպառնալիքի տակ ստիպած եղան լքել սեփական տներ եւ գաղթել հարևան Լաթաքիա եւ Բասիտ քաղաքները։ Հայերի մեծ մասը ապաստան է գտել Լաթաքիայի Սուրբ Աստվածածին եկեղեցում եւ հարակից տարածքում։ Քեսաբայությունը երկու անգամ ցեղասպանա եղել 1909 թվականին եւ 1915 թվականին ցեղասպանություն է տեսել Քեսապ հենց քաղաքը եւ բնակչությունը Քեսաբի եւ շրջակա գյուղերի եւ սա արդեն մենք տեսանք որ արդեն գալիս է ինչ որ կպատմությունը կրկնվում է եւ արդեն երրորդ անգամ Քեսաբայությունը լքում է թողնում է իր բնորանը Թուրքիան այս 100 տարի ընթացքում չի փոխել իր դիրքորոշումը հայերի հանդեպ նույն ցեղասպանությունը ինչ որ կատարվել էր 100 տարի առաջ նույնպես շարունակում է հիմա Թուրքիան աջակցում է այն խմբերին, ովքեր որ ներս խուժեցին Քեսապ քաղաքը։ Վերջին օրերին Սամսխե Ջավախեթիում եւ Բաթումում տեղի ունեցան Սիրիայի խաղաղությանը նվիրված պատարագներ, իսկ Իրաքի օրը Վիրահայ համայնքի տարբեր կազմակերպությունների ներկայացուցիչներ Սուրբ Էջմիածին եկեղեցում կայացած պատարագից հետո կազմակերպեցին քայլարշավ դեպի Միացյալ ազգերի կազմակերպության գրասենյակ եւ Թուրքիայի դեսպանատուն ՄԱԿ-ի կազմակերպությանը ներկայացնելով հատուկ դիմում։ Այսօր մեր երիտասարդությունը Թբիլիսիի կազմակերպած կերպով պիտի իր ձայնը բարձրացնի ինչպես ՄԱԿ-ի այնպես էլ Թուրքիայի դեսպանատան արտաճ, որբիսի աշխարհը ունկնդիր լինի մեր ժողովրդի ցավին ու վշտին եւ նպաստի, որ դադարեցվի բռնությունը Սիրիայում եւ այդ պարապած երկրում նորից խաղաղություն գա եւ մեր ժողովուրդը կարողանա շարունակել իր ստեղծարար կյանքը։ Նշենք, որ համանման բողոքի ակցիաներ են կազմակերպել նաեւ Ֆրանսիայում, ԱՄՆ-ում, Բեյրութում, Պարսկաստանում եւ այլուր, եւ ամենուր ակցիայի կարգախոսը նույնն է՝ դադարեցնել բռնությունները Սիրիայում, փրկել Քեսաբը։